20-րդ տարի Բուլղարահայ նկարիչ Պետիկ Պետրոսյանին Հայաստանում գրեթե չեն ճանաչում։ Նկարիչն ապրել ու ստեղծագործել է Բուլղարիայում, ծնվել է ցեղասպանությունը վերապրածների ընտանիքում։ Պետիկ Պետրոսյանի ծննդավայրը Սիլիստրա ծովափնյա քաղաքն է։ Նա ծննդավայրը ծովի և գետի երկիր է անվանել և իր ողջ արվեստը նվիրել բնության պատկերմանը։ Երևանյան առաջին ցուցադրությունում հատկապես շատ էին ծովային կամ առափնյա տեսարանները։ Նկարիչն այցելել է բուլղարական տարբեր քաղաքներ և նավամատույցներ, նկարել Դանուբ գետի նավահանգիստները։ Կտավները բերվել են Բուլղարիայի գրեթե բոլոր քաղաքների թանգարաններից, Սոֆիայի քաղաքային թանգարանից, Վառնայի, Պլովդիվի, Պազարջիկ, Դոբրիչ, Ռուսե, այսինքն այն բոլոր քաղաքներում, որ նա իր կյանքի ընթացքում ստեղծագործել է և ցուցադրվել այդ թանգարաններում, բոլոր այդ թանգարանները ունեն Պետիկ Պետրոսյանի կտավները։ Պետիկ Պետրոսյանը բնապատկերի վարպետ է, հովվերգական բնանկարները կամերային են, փոքրինչ ինտիմ, նկարչի բնության ընկալման անձնական զգացողություններն են։ Գեղանկարչության գույների համադրման կոմպոզիցիայի կառուցման մեջ օգտագործել է պոստիմպրեսիոնիստների գեղարվեստական մեթոդը։ Մասնագետները նշում են, նա նաև բազմապրոֆիլ նկարիչ է։ Երևանյան ցուցադրության 4 հիմնական սրահներում առանձնացված են սոցրեալիստական շրջանը, առանձին ցամաքային և ջրային տեսարանները։ Բնանկարներից 2-ը հայկական են, Պետիկ Պետրոսյանը եղել է նաև Խորհրդային Հայաստանում։ 1969 և 70-ական թվականներին Պետիկ Պետրոսյանը այցելում է Հայաստան առաջին անգամ և ստեղծում է Հայաստան կտավների շարք, որոնց մի մասը նա իր հետ վերադարձնում է Բուլղարիա և մի մասն էլ գտնում են այսօր մասնավոր հավաքածուներում։ Ցուցադրության կապակցությամբ Բուլղարիայից Հայաստան եկած խմբի մեջ էր նաև Սոֆիայի գեղարվեստական պատկերասրահի տնօրեն Ադելինա Ֆիլևան։ Արվեստաբանը պատմում է, 20 տարի առաջ նոր նախագիծ են սկսել Բուլղարիայի հայ նկարիչները և բազմաթիվ բացահայտումներ արել։ Վրպտելով գեղարվեստի ակադեմիայի արխիվները, արվեստաբանները պարզում են, բուլղարացի են համարել նկարիչների մի մեծ խմբի, որ իրականում հայկական ծագում ունեն, պարզապես ծնվել ու ապրել են Բուլղարիայում։ Առաջին հայ նկարիչը Սոֆիայի գեղարվեստի ակադեմիայի ընդունվել դեռևս 1896-ին։ Նախագծի ավարտին նախ միասնական մեծ ցուցադրություն են կազմակերպել, այնուհետև եղել են նաև անհատականներ։ Անհատական ցուցադրությամբ ներկայացվել է նաև Պետիկ Պետրոսյանը։ Նա հետաքրքիր հեղինակ է և շատ բան է արել բուլղարական արվեստի համար, հատկապես իր հայրենի Սիլիստրա քաղաքում, այդտեղ նկարիչների միության ղեկավարն էր։ Նրա բազմաթիվ ստեղծագործություններից ձևավորվեց Սոֆիայում կայացած ցուցահանդեսը, որը մենք անվանեցինք նավամատույցներ։ Նկարչի համար դրանք տարբեր են։ Օրինակ, Բուլղարիան դարձավ նրանց ընտանիքի առաջին նավամատույց հանգրվանը և երկրորդ հայրենիքը։ Վերջին սրահում կարելի է տեսնել Պետիկ Պետրոսյանի սրբանկարներն ու եկեղեցական որմնանկարները։ Անցյալ դարակեսին նկարիչը նկարազարդել է Սիլիստրայի հայ առաքելական Սուրբ Աստվածածին եկեղեցու գմբեթը և պատերը։ Երևան էր բերվել նրա բնօրինակ սրբապատկերներից մեկը՝ մոգերի երկրպագությունը թեմայով։ Ցուցադրության օրն առավոտյան բուլղարացի ուխտավորներին և պատվիրակներին ընդունել է Գարեգին II հայրապետը։ Նորին սրբությունը գոհունակությամբ նշել է, որ Բուլղարիայի հայ համայնքն ունի հարուստ պատմություն և մշտապես իր կարողություններով մասնակից է դարձել երկրի զարգացմանն ու առաջընթացին։ Բուլղարիայում տարիներ շարունակ ապրել ստեղծագործել են մարդիկ, ովքեր բարձր են պահել հայ մարդու անունը, հայ հանրության, հայ հասարակության անունը։ Եվ այս իմաստով Պետիկ Պետրոսյանը նրանցից մեկն է և նաև պատգամավորների մեջ, այցելուների, ուխտավորների մեջ կան նկարիչներ և նաև այսօր Բուլղարիայում կան մի շարք նկարիչներ, որ նորից իրենց նպաստը բերում են մեր ազգային եկեղեցական կյանքին։ Թեպետ նորարար չէր, բայց ինքնատիպ էր և ուրույն, այսպես են բնութագրում արվեստաբանները Պետիկ Պետրոսյանին։ Բուլղարիան պատկերող հայ նկարչի կտավները պահվում են Բուլղարիայի մայրաքաղաքի, երկրի մեծ ու փոքր մյուս քաղաքների պատկերասրահներում, մասնավոր հավաքածուներում, ամենաշատը նկարչի ընտանիքում։ Երևանից այս ցուցադրությունը կգնա Փարիզ։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։